Եթերում ապդեյթ լրատվականն է, բարի երեկո։ Եվ այսպես Հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցին պետք է ունենա նորընտիր կաթողիկոս, վարչապետն է գրել։ Facebook-ում Նիկոլ Փաշինյանը նորից հայտարարել է, որ Գարեգին II խախտել է իր կողմից կամավորությամբ ստանձնած կուսակրոնության ուխտը եւ զավակ ունի։ Դա փաստ է եւ եթե կաթողիկոսը հերքի ինքը կապացուցի։ Համաձայն Հայ առաքելական եկեղեցու կանոնագրքի Գարեգին II չէր կարող լինել եպիսկոպոս, արքեպիսկոպոս, չէր կարող ընտրվել եւ չի կարող լինել կաթողիկոս։ Կտրիչ Ներսիսյանը պետք է ազատի վեհարանը։ Հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցին պետք է ունենա նորընտիր կաթողիկոս, որի բարեվարկությունը կաթողիկոսական ընտրություններից առաջ ստուգված եւ հաստատված կլինի։ Գրել է վարչապետն ու կոչ արել եկեղեցու հավատավոր հետևորդներին համախմբվել վեհարանը սիրով եւ քրիստոնեաբար ազատելու եւ որևէ իրապես սրբազան հոգեվորականի կաթողիկոս ընտրելու օրակարգի շուրջ։ Մարիաթորից տեղեկացնում են, որ ամենայն հայոց կաթողիկոսը մեկնել է Արաբական Միացյալ Էմիրություններ։ Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը մեկօրյա այցով է մեկնել, նախատեսված է հանդիպում Կալկաթայի Սուրբ Նազարեթ եկեղեցու եւ հայոց մարդասիրական ճեմարանի հոգաբարձուների հետ ճեմարանի գործունեության ու համայնքային կյանքին առնչվող հարցերի շուրջ։ Եկեղեցու հետ կապված արշավ չի իրականացնում իշխանությունը, քանի եկեղեցին չի ասել, որ ինքը կուսակցությունով է հանդես գալու 2016 թվականի ընտրություններին։ Իրենք քաղաքական մրցակիցներ չեն, չնայած եկեղեցու որոշ բարձրաստիճան հոգևորականներ վերջին ընթացքում զբաղվել են քաղաքականությամբ։ Լրագրողների հետ ճեպազրույցում ասել է տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարը։ Անդրադառնալով Նիկոլ Փաշինյանի եկեղեցին ժողովրդին վերադարձնելու կոչին, Դավիթ Ղուդայթյանը պատասխանել է, որ եթե այնտեղ կա խախտում, դա պետք է ունենա հետևանք։ Ես կարծում եմ մեր նախարարությունը հետ իրավիճակում գործառույթներ չունի իրականացնելու։ Ես ասեմ որպես քաղաքացի եւ որպես քրիստոնյա մտահոգված եմ եկեղեցու հիմնական կարգերից մեկի խախտման կամ թվացial խախտման մասով կամ վարչապետի հայտարարությունից հետո արդեն խախտման մասով ես դրա հետ կապված կարծում եմ, որ դա եկեղեցու ուրեմն կարևոր ավանդույթներից մեկն է, որի միջելոց իշխանությունը չի բերել օրակարգ այդ դարերով փոխանցված ավանդույթը եւ կարծում եթե այնտեղ կա խախտում, դա պետք է ունենա հետևանք մնացածի մասով ես Պարոն Ղուդայթյան ներողություն Ես ասացի, որ մեր պլաններում, իմ պլաններում այդպիսի բան չկա, մեր նախարարության պլաններում այդպիսի բաներ չկան։ Եկեղեցին հարկեր վճարում է, որևէ խնդիր չկա, պետեկամուտների կոմիտեի նախագահը լրագրողների հետ զրույցում ասել է, որ ինքը չի առնչվել խնդրի, բայց ավելի մանրամասն կփորձի հասկանալ, եթե խնդիր նկատեն, համապատասխան գործիքակազմով կտեղեկացնեն, կհուշեն եկեղեցուն շտկել դրանք։ Հարկ վճարելը ներդրում է, որի արդյունքում հասնում ենք լիարժեք երջանկության, կարծում է Էդուարդ Հակոբյանն ու պարզաբանում, ոչ թե հարկ վճարելն է երջանկություն, այլ արդյունքը, քանի որ գումարն ուղղվում է կրթությանը, առողջապահությանը եւ այլ ոլորտներին։ Կոմիտեի նախագահը նաև հայտարարել է աշխատավարձի չափը 1.7 միլիոն դրամ։ Հարկ վճարելու մասին երբ խոսում եմ, տեսեք, ես ասում եմ հարկ վճարելը դա պետք է սկսենք դիտել որպես ներդրում մեր կողմից։ Ներդրում մեր մեծ ընտանիքի բյուջե, մեծ ընտանիքի բյուջե ասելով ինչ է, այսինքն օրինակ ես ձեզ բոլորիդ վերաբերում եմ իմ ընտանիքի անդամ։ Հիմա եթե ես ձեզ բոլորիդ վերաբերում եմ ընտանիքի անդամ, յուրաքանչյուրս իր ներդրում պետք է ունենա այդ ընտանիքում, որպեսզի կարողանանք ընդհանուր շահերից բխող գործողություններ անել։ Տարբեր բաներ վարչապետն էլ վերջի ելույթի ժամանակ նշեց. կրթություն, առողջապահություն, ճանապարհներ, անվտանգություն, բազմաթիվ բաներ, առանց որոնց երջանկություն ունենալը անհնար է։ Տեսեք, դուք հիմա ինձ վճարում եք, տեսեք, կա տարբերություն, ճիշտ է։ Ստանում եւ հարգվում եք նույն հարկային օրենսգրքով ինչ որ մեկ որոնք ովքեր ստանում են օրինակ ավելի ցածր աշխատավարձ, հետեւաբար այդ հավասար ընտանիքի մոդելը չի բացվում։ Տեսեք, հետաքրքիր հարց եք տալիս, բարձր աշխատավարձի մասին չքննարկենք, թե ով ումից ինչքան շատ է ստանում, յուրաքանչյուր մարդ իր բարձր աշխատավարձի իմ աշխատավարձերը ճիշտ ասած հրապարակված են։ Հայտարարագրում հրապարակված են, կարող եք հանգիստ տեսնել։ Ամսական 1.7 միլիոնի շրջանակներում։ Հա։ Չէ, տեսեք, դրանք ամեն ինչ հերթով, դրանք ամբողջը հրապարակված են, իսկ ինչ վերաբերում է հարկին, լսեք, հարցը տալիս եք, լսեք, որպեսզի պատասխանեմ։ Ինչ վերաբերում է հարկին, յուրաքանչյուրն էլ իր
ստացած աշխատավարձի եւ եկամտին համեմատորեն բարձ է որ ավելի շատ է վճարում այսինքն եթե օրինակ ձեր աշխատավարձը ավելի ցածր է կամ իմը կամ հակառակը յուրաքանչյուրս էլ համապատասխան հարկերը վճարում ենք ես ինքս միշտ վճարել եմ եւ շարունակում եմ նորմալ վճարել այդտեղ խնդիր չկա Քաղաքացիական պայմանագրից հեռացված պատգամավոր Մասկ կուսակցության հիմնադիր Հովիկ Աղազարյանը բավականին լավ կարծիք ունի պատիվ ունեմ խմբակցության առաջադրած վարչապետի տեխնացու Դավիթ Համբարձումյանի վերաբերյալ, բայց չի միանա տեխնացությանը։ Լրագրողների հետ զրույցում Աղազարյանն ասել է, որ ունեն իրենց դիրքորոշումը եւ տեղի չեն ունեցել այնպիսի իրադարձություններ, որոնք դիրքորոշումից շեղեն։ Էդմոն Մարուկյանի տեխնացությունն ամենանպատակահարմարն է եւ ընդունելին եւ ՔՊ-ի եւ Հայաստան խմբակցության եւ պատիվ ունեմի եւ արտախորհրդարանական շատ ուժերի համար, կարծում է նա։ Մեր նպատակը, մենք երկու նպատակ ենք հետապնդում։ Մեկը Նիկոլ Փաշինյանին հեռացնել եւ մյուսը 26 թվականի ընտրություններին գնալ այն վստահությամբ, որ կձևավորենք մի իշխանություն, որը կլինի նորագույն պատմության մեջ ամենալեգիտիմը։ Եվ այս իմաստով մենք գտնում ենք, որ պարոն Էդմոն Մարուկյանի տեխնացությունը ամենանպատակահարմարն եւ ընդունելի եւ քաղաքացիական պայմանագրի խմբակցության մեր գործընկերների համար եւ Հայաստան դաշինքի համար եւ պատիվ ունեմ դաշինքի համար եւ արտախորհրդարանական շատ ուժերի համար։ Եթե դուք ասում եք, որ եթե կոնսենսուս չկա նրա շուրջ, ո՞րն է ընդունելի։ Դե կոնսենսուս չկա, ուրեմն նշանակում է process-ները այնքան առողջ չեն, որ այդ կոնսենսուսը առաջանա, որովհետեւ հարց է առաջանում, օրինակ պատիվ ունեմ խմբակցության գործընկերները ինչու են անհանգստացած, որ Էդմոն Մարուկյանը լինի 7 ամսով վարչապետ։ Նիկոլ առաջին, Նիկոլ երկրորդ, 3 Նիկոլ, ըստ իմ սանդղակի ինչ կապ ունի։ Երբ որ ներողություն, հա բան չեմ ասում, աշխատել են իհարկե, եւ հենց այդ աշխատելու հանգամանքն է բերում այն համոզման, որ շատ ավելի հավանական է, որ քաղաքացիական պայմանագրի խմբակցությունից գործընկերներ միանան Էդմոն Մարուկյան, Հովիկ Աղազարյան, Հակոբ Ասլանյան եռյակին, քան նույն իմ կողմից հարգված Դավիթ Համբարձումյանին։ Եվ մենք ինչ կունենանք, մենք կունենանք 7 ամսվա ժամանակ, որի ընթացքում փաստորեն քաղաքացիական պայմանագիրը զրկված կլինի վարչական լծակներից եւ կներկայանա ժողովրդին իր ծրագրով Հայաստանի Հանրապետության առաջ ծառացած խնդիրների լուծման իմաստով Հայաստան դաշինքը իր, պատիվ ունեմ իր, մյուսները իրենց ծրագրերով եւ գնանք ընտրությունների։ Հենց այդ է նպատակը, եթե մենք ուզում ենք որ գնանք եւ լեգիտիմ հասնենք իշխանություն ձևավորենք, բայց եթե դա ընդունելի չի եւ ուզում են անպայման որ իրենց տեխնացու լինի, ապա այստեղ լիքը հարցեր առաջանում։ Դավիթ Համբարձումյանի տեխնացությանն է անդրադարձել Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանը։ Լրագրողների հետ զրույցում պատգամավորն ասել է, որ խմբակցությունը հայտարարությամբ հանդես կգա, իսկ բուն իմփիչմենթի մասին նախորդ հայտարարությունն ուժի մեջ է։ Ֆրակցիան պետք է քննարկի, քանի որ որոշումը ֆրակցիան է կայացնելու։ Արթուր Խաչատրյանն ասել է, որ եթե գործընթացը լինի, ինչպես նախաձեռնողները ենթադրում են, դրանից շահեկան վիճակում կհայտնվի բացառապես Նիկոլ Փաշինյանը։ 16-20 ՀՊԱ-կան պետք է տեխնացուի օգտին քվեարկի, ինչը ռեալ չէ, կարծում է պատգամավորը։ Մենք ասում ենք, որպեսզի process-ը գնա, լավ, ինքը պետք է սկսի եւ որոշակի ողջամիտ տևողություն ունենա։ Ավելի վերջնական կարծիք կլինի, երբ լինի ֆրակցիայի հայտարարություն։ Իսկ կոնկրետ անձի որակների Կոնկրետ անձի որակների մասին չենք ասել, չէ՞ մենք երբ հայտարարությունը տարածեցինք impeachment-ի գործընթացի մասին, չենք ասել որևէ անձի մասին, որևէ պահանջներ չի ներկայացել, որ ասենք այս մարդը պահանջներին բավարարում, այս մարդը պահանջներին չի բավարարում, այսինքն դա եղել է ունիվերսալ հայտարարություն։ Իսկ քանի որ այս դեպքում արդեն կոնկրետ տեխնացու կա, դուք նրա Կրկնում եմ, թե հայտարարությունը մեր հայտարարությունը, որը տեղել է տեքստը, տեխնացուի վերաբերյալ որևէ չափորոշիչ չի պահանջել, այսինքն ունիվերսալ է։ Լավ, այսինքն Էլի եմ կրկնում Դավիթ Համբարձումյանին դες կարող է մի անգամ փողոցում բարևած լինել։ Դա է խնդիրը։ Դու կարծիք ես ինձնից ուզում Դուք ինձնից կարծիք եք ասեմ ես այս մարդուն մասին այսօր կարծիք չեմ կարող ասեմ, անձամբ չեմ հայտարարությունից հետո քննարկում չի եղել թիմում։ Չէ դեռ, որովհետև հայտարարությունը եղել է շաբաթ կեսօրին։ Որոշում երբ կլինի հստակ։ Չեմ կարող ասեմ, բայց ողջամիտ ժամկետներում։
Էդգար Ղազարյանն այսօր խորհրդարանում էր ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանի հետ հանդիպելու ակնկալիքով։ Հանդիպումը սակայն չի կայացել, տեղեկացրել են, որ Ռուբինյանը նպատակահարմար չի համարել ընդունելու Ղազարյանին։ Լրագրողների հետ զրույցում Ղազարյանը Ռուբինյանի քայլը համարել է կրկնահանցագործություն, ավելի ուշ ուղիղ եթերում զանգել է Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ եւ ներկայացրել իրավիճակը։ Միայն ձեզ։ Այսինքն մյուս քաղաքացիներին պատասխան, իսկ բացատրություններ տվեք։ Գրավոր հարցում ներկայացրեք։ Խտրական վերաբերմունք։ Գրավոր հարցում ներկայացրեք, ձեզ կպատասխանեն ոչ, ես քաղաքացիների ինտերեսյան բաժնի պետն եմ։ Աստորեն կրկնահանցագործի բառն է, Տեղի ունեցավ կրկնահանցագործության փաստ, պարոն Ռուբինյանը երկրորդ անգամ անձնապես իմ դեմ իրականացնում է խտրական վերաբերմունք պայմանավորված իմ քաղաքական հայացքներով եւ չգիտեմ ինչի վախենում է։ Ինչ գիտեք քաղաքական հայացքներով։ Ես կարծում եմ ինքը տեղյակ է իմ քաղաքական հայացքներին, ինքը տարբեր հարցազրույցներում ինձ մեջբերումներ արել, ինձ անդրադարձել, այսինքն նա ինձ ծանոթ է, բացի այդ ես ազգային ժողովում կարգավիճակ եմ ունեցել, եղել եմ Մարդու իրավունքների պաշտպանի թեկնածու։ Բացի այդ, երբ որ ես դեսպանի պաշտոնում դեռ պաշտոնավարում էի, Ռուբինյանը նաև եղել արտաքին գործերի փոխնախարար, կարծում եմ նա ինձ անձնապես ճանաչում է։ Հանրապետության նախագահն աշխատանքային այցով Ֆրանսիայում է մասնակցելու ՄԱԿ-ի օվկիանոսի հարցերով 3-րդ համաժողովին։ Վահագն Խաչատուրյանը ելույթ կունենա համաժողովի բացման նիստում։ Այցի ընթացքում նախատեսված են նաև մի շարք երկկողմ հանդիպումներ տարբեր պետությունների ղեկավարների եւ գործընկերների հետ, քննարկելու բնապահպանական եւ միջազգային համագործակցության օրակարգային հարցեր։ Համաժողովի շրջանակում հանդիպել են Հայաստանի եւ Ֆրանսիայի արտգործնախարարները։ X-ի էջում Արարատ Միրզոյանը գրել է. «Ուրախ եմ հանդիպել Ֆրանսիայի արտգործնախարար իմ լավ բարեկամ Ժան Նոել Բարոին այս անգամ Նիսում օվկիանոսի հարցերով ՄԱԿ-ի 3-րդ համաժողովի շրջանակներում։ Բազմակողմ հարթակներում մեր ակտիվ ներգրավվածությունը շարունակաբար լրացում է մեր օրակարգը եւ առանցքայինի առաջնահերթությունների կյանքի կոչման հարցում հաջողության հասնելու համար, որոնցից է կենսաբազմազանության մասին կոնվենցիայի կողմերի 17-րդ համաժողովի անցկացումը Երևանում 2026 թվականին», գրել է Արարատ Միրզոյանը։ Շարունակենք, Հայփոստի Կոտայքի մարզային ցանցի ղեկավարը մեղադրվում է խոշոր հափշտակության համար։ Հակակոռուպցիոն կոմիտեում քննված քրեական վարույթով իրականացված նախաքննությամբ պարզվել է, որ մարզային ցանցի ղեկավարը 2024-ի հոկտեմբերի 18-ից 2025 թվականի փետրվարի 24-ը իրեն վերապահված լիազորությունները եւ դրանցով պայմանավորված ազդեցությունն ի վնաս կազմակերպության շահերի օգտագործելով չարաշահել է ընկերության իրեն ենթակա մի շարք փոստային բաժանմունքների աշխատակիցների վստահությունը կատարելով խոշոր հափշտակություն։ Նախաքննությամբ հիմնավորվել է, որ ղեկավարն աշխատակիցներին պարբերաբար հրահանգել է ընկերության ֆինանսական միջոցներից փոխանցումներ կատարել իր անձնական բանկային քարտերին, նաև իր համար կատարել կոմունալ ծախսերի վճարման ու բջջայինի հաշվի լիցքավորման ուղղված դրամական փոխանցումներ, աշխատակիցներին վստահեցնելով, որ կմարի փոխանցման հետևանքով գոյացած պակասուրդները, բայց չի մարել։ Ցանցի ղեկավարին մեղադրանք է ներկայացվել, քրեական վարույթով նախաքննությունն ավարտվել է։ Դատախազի կողմից հաստատվել է մեղադրական եզրակացությունը եւ վարույթի նյութերն ուղարկվել են հակակոռուպցիոն դատարան։ Քաղաքապետարանի գործակարգավարական նիստում մի շարք հարցերի թվում քննարկվել է նաև գոյուղիների խնդիրը։ Տիգրան Ավինյանն ասել է, որ ինֆորմացիայի խեղաթյուրում կա, քանի որ ցավոք դա քաղաքապետարանի պատասխանատվության դիրույթում չէ։ Ստացվում է այնպես, որ ունենք քաղաքում մի ենթակառուցվածք, որն ուղիղ մեր ենթակայության տակ չէ։ Հստակ պետք է ձևաչափը ֆիքսել, ում պատասխանատվությունն է, եթե մեր պատասխանատվությունն է, եկեք օրենքով ֆիքսենք դա։ Տեղափոխենք մեր դաշտ, մենք իմանանք, որ սա մեր անելիքն է, սկսենք պլանավորել այդպես։ Քաղաքապետն անդրադառնալով մեկ շաբաթում 400 վթարի մասին տեղեկությանը, ասել է, որ քաղաքապետարանը լուծում է խնդիրներ, որոնք իրենը չեն։ Մենք ենք, եկեք հասկանանք ֆինանսավորման հարցը ոնց ենք լուծում, թեկուզ մենք պլանավորենք, լավ, բայց իմանանք, որ մենք ենք տերը, մենք ենք պատասխանատվություն կրում դրա համար։ Բայց հիմա կա պետական գույք, որը փաստացի ենթադրաբար ջրային կոմիտեի բալանսում է, ու ինքը տենց տեր չունի, օդում կախված է։ Ու 200 վթար մի շաբաթվա 400 վթար մի շաբաթվա ընթացքում կգնան լրագրողներն էլ, լրագրողները կամ 1-2 լրագրող, որոնք որ հատուկ հենց դրա վրա ֆիքսված են ենթադրաբար այլ նաև նպատակները, որ ասեն տեսեք քաղաքապետարանի խնդիրը, բայց մինչդեռ քաղաքապետարանի խնդիրը չի։ Քաղաքապետարանը լուծում է ոչ իր խնդիրը։ Հիմա եկեք հասկանանք լավ ով են այդ մարդիկ, ով է այդ պատասխանատու օղակը, ասենք պատասխանատու օղակ, սա քո գործն է, գնա, արա։
Որովհետև անընդհատ լավ 1 2 1 2 3 4 5 6 քաղաքապետան ես, քաղաքապետան են։ Վերջը ասելու ենք մենք չենք, Ժորժ ջան, այս մարդն է, այս չինովնիկն է։ Նստած է իրան տենց էշի տեղա դրել, ասում է քանի քաղաքապետանին մեղադրում են, դա էլի։ Մարաղը մտած հենց ինքը չի երևում։ Հետո լավ։ Ներքին գործերի նախարարությունը հրապարակել է բարեկային ծառայության կարգախմբի մասնակցությամբ Արարատի մարզում տեղի ունեցած վթարի տեսանյութը։ Վարելիս բջջայինից օգտվելու համար կարգախումբը կանգնեցրել է Nissan Magnishի մեքենան վարչարարության նպատակով, ինչից հետո ՎԱԶ Magnishի մեքենայի վարորդը ստեղծել է վթարային իրավիճակ եւ նույն ճանապարհով ընթացող Hyundai Magnishի մեքենայի վարորդը չկարողանալով կառավարել այն բախվել է ՎԱԶ մեքենային, ապա բարեկային ծառայության կարգախմբի մեքենային։ Այս վթարի հետ կապված մամուլում տեղեկություններ էին տարածվել, որ մասնակից է նաև վարչապետին ուղեկցող ավտոշարասյունը։ Նախարարությունը հերքում է տեղեկությունը, նշելով, որ այն որևէ աղերս չունի իրականության հետ։ Լիքը բան ալնեն։ Կոտայքի մարզում ակտիվ ընթացքի մեջ են սուբվենցիոն ծրագրերը։ Բյուրեղավանում ամփոփ փուլում է մարզադպրոցի շինարարությունը, վերակառուցվում է Աբովյանի ամենամեծ մանկապարտեզներից մեկը, իսկ Ջրվեժում շուտով կունենան ուսումնամշակութային կենտրոն։ Ջրվեժ համայնքում երբևէ ուսումնամշակութային կենտրոն չի եղել, սա առաջինն է։ 2023-ի սուբվենցիոն ծրագրով են սկսել շինարարությունը, ավարտին են մոտենում։ 10,000-ից ավելի բնակիչ ունեցող համայնքի համար կծառայի եւ որպես երաժշտական դպրոց եւ կերպարվեստի տարբեր խմբակներ կգործեն։ Դպրոցին կից կենտրոնում նախատեսում են նաեւ միջոցառումների դահլիճ ունենալ, այստեղ նաեւ դպրոցական ճաշարան է կգործի։ Ծրագիրն իրենց ներկայացնում էր մոտ 800 միլիոն դրամի ներդրում, 65% համայնքը, 35% կառավարության միջոցներով եւ ներկայումս ընթանում է նաեւ 2024 թվականին հաստատած սուբվենցիոն ծրագրերով ասֆալտապատման աշխատանքները համայնքի տարբեր բնակավայրերում։ Ծրագրի ընդհանուր արժեքը մոտավորապես 106 միլիոն դրամ էր, կրկին 35-65 համամասնությամբ։ Համայնքի Ջրվեժ բնակավայրում բազմաթիվ փողոցներ ասֆալտապատվում են առաջին անգամ, նորոգման աշխատանքներ են իրականացվում նաև Ձորախբյուր եւ Զովք բնակավայրերում, առաջնահերթ ընտրվել են առավել բանուկ կենտրոնական փողոցները։ Հենց ասֆալտապատվող հատվածներին հարակից նկատելի է ուղղակիորեն անձն աչքով, որ կառուցվում են նոր շինություններ, ակտիվանալիս ինքն կյանքը եւ այդ ճանապարհները, որ ասֆալտապատվում են, հիմնականում փոխկապակցվում են նաեւ գործող մանկապարտեզի հետ, որը եւս սուբվենցիոն ծրագրի շրջանակներում է կառուցվել։ Համայնքային փողոցների նորոգման աշխատանքներ են նախատեսում նաև 2025 թվականի սուբվենցիոն ծրագրերով, կրկնապատիկ բյուջեով։ Աբովյան համայնքում էլ վերակառուցում են Աբովյան քաղաքի ամենամեծ մանկապարտեզներից մեկը։ 300 երեխայի համար է նախատեսված, շենքը կառուցվել է 1970-ականներին եւ վտանգավոր էր հետագա շահագործման համար։ Հենասյուներից սկսած կամրակայվի կկառուցվի ամուր, անվտանգ, բոլոր պայմաններով հագեցած մանկապարտեզ, ավարտին նաև նոր գույք կտեղադրեն։ Նախահաշվային արժեքը մանկապարտեզի կազմում է մոտ 833 միլիոն դրամ, աշխատանքները նախատեսած է ավարտել 510 օրում, ներկա պահին բոլոր կանոնական աշխատանքները մանկապարտեզի կատարված են, նաև սյուների ուժեղացման աշխատանքներն են ընթանում եւ տանիքի կառուցման աշխատանքները։ Աբովյան համայնքում այս տարի նաև ջրահեռացման եւ կոյուղու կառուցման աշխատանքներ են նախատեսում իրականացնել։
Իսկ Բյուրեղավանում ավարտին է մոտենում սուբվենցիոն ծրագրով կառուցվող մարզադպրոցի շինարարությունը։ 1989-ից ավագ դպրոցի կիսանկուղային հարկում է գործում մանկապատանեկան մարզադպրոցը, շուտով նոր ու ժամանակակից շենքում կմարզվեն։ Այստեղ արդեն հասել են շենքի երեսպատման, ներքին հարդարման, կաթսայատան կառուցման աշխատանքներին։ Շատ կարևոր էր համայնքում սպորտը զարգացնելու համար կառուցել այս մարզադպրոցը եւ ամբողջական գույքի տարածքի բարեկարգման հարցերը բոլորը ներառված են։ Նախագծի արժեքը այս պահին 636 միլիոն դրամ է։ Հին մարզադպրոցում մոտ 400 պատանի է մարզվում, նախատեսում են, որ նոր ու անհրաժեշտ գույքով հագեցած դպրոցում պատանիների թիվը կավելանա։ Կգործեն տարբեր մարզաձևեր՝ բռնցքամարտ, ծանրամարտ, ըմբշամարտ, ֆուտբոլ, գեղարվեստական մարմնամարզություն, շախմատի խմբակներ։ Այժմ առաջարկում եմ ծանոթանալ միջազգային թեմաներին։ Լոս Անջելեսում հունիսի 8-ին ցույցերն ավելի ինտենսիվ են դարձել։ Հազարավոր մարդիկ դուրս են եկել փողոցներ ի պատասխան ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի կողմից ազգային գվարդիայի տեղակայման։ Ցուցարարները փակել են գլխավոր մայրուղիներից մեկը, մեքենաներ են այրել, իսկ իրավապահները ցուցարարներին զսպելու համար կիրառել են արցունքաբեր գազ, լուսաձայնային նռնակներ եւ ռետինե փամփուշտներ։ Լոս Անջելեսում արդեն 3 օր է ցույցեր են անցկացվում նախագահ Թրամփի միգրացիոն քաղաքականության դեմ եւ արդեն Կիրակի օրը ձերբակալվել է 27 մարդ։ Լրագրողներին հայտնել է Լոս Անջելեսի ոստիկանության պետը երեկոյան մամուլի ասուլիսի ժամանակ։ Լոս Անջելեսի նահանգապետ դեմոկրատ Գևին Նյուսոմը հունիսի 8-ին Դոնալդ Թրամփին նամակ է ուղարկել, խնդրելով հեռացնել ազգային գվարդիայի անդամներին եւ նշելով, որ նրանց տեղակայումը նահանգի իշխանության լուրջ խախտում է։ Իր հերթին Դոնալդ Թրամփը ներքին անվտանգության նախարարին, պաշտպանության նախարարին եւ գլխավոր դատախազին կոչ է արել բոլոր համապատասխան գերատեսչությունների հետ համագործակցելով ձեռնարկել բոլոր անհրաժեշտ միջոցները, որոնք անհրաժեշտ են Լոս Անջելեսը միգրանտների ներխուժումից ազատագրելու համար։ Իրանը կարող է վերանայել ատոմային էներգիայի միջազգային գործակալության հետ հարաբերությունները, եթե կազմակերպության կառավարիչների խորհուրդը բացասական բանաձև ընդունի իրանական միջուկային ծրագրի վերաբերյալ։ Այս մասին հայտնում է Իրանի ատոմային էներգիայի կազմակերպության ներկայացուցիչ Բեհրուզ Քամալվանդին։ Անցյալ անգամ մենք զգուշացրեցինք, բայց մեզ չլսեցին եւ մենք 7 անգամ ավելացրեցինք մինչեւ 60% հարստացված ուրանի արտադրության ծավալները։ Այժմ մենք նաեւ ունենք պատասխան քայլերի ցանկ եւ մենք արդեն տեղեկացրել ենք նրանց այդ մասին, ասել է նա մեկնաբանելով հակաիրանական բանաձևի հնարավոր ընդունումը ատոմային էներգիայի միջազգային գործակալության կառավարիչների խորհրդի առաջիկա նիստում։ Մայիսի 31-ին տվյալներ էին ներկայացվել ատոմային էներգիայի միջազգային գործակալության գաղտնի զեկույցից, որոնցից հետևում էր, որ վերջին ամիսներին Իրանը զգալիորեն արագացրել է բարձր հարստացված ուրանի արտադրությունը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեն համարում է, որ դաշինքի հակաօդային պաշտպանության հնարավորությունները պետք է 400%-ով ավելացվեն։ Այս մասին Ռյուտեն հայտարարել է Լոնդոնում միջազգային հարաբերությունների թագավորական ինստիտուտի համաժողովի իր ելույթում։ Միջազգային հարաբերությունների թագավորական ինստիտուտում Ռյուտեն պնդել է, որ զսպման եւ պաշտպանության հուսալի մակարդակ պահպանելու համար ՆԱՏՕ-ին հարկավոր է հակահրթիռային պաշտպանության աճ մինչեւ 400%։ Ավելի վաղ Ռյուտեն Բրյուսելում ՆԱՏՕ-ի պաշտպանության նախարարների հանդիպումից հետո հայտնել էր դաշինքի ռազմական հնարավորությունների սառը պատերազմից ի վեր ամենազգալի ընդլայնման ծրագրի հաստատման մասին։ Նա նշել էր, որ հունիսի 24-ից 25-ը Հագայում կայանալիք ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի նախաշեմին առաջարկ է ներկայացրել դաշինքի երկրների ռազմական ծախսերի շեմը ՀՆԱ-ի ներկայիս 2%-ից մինչև 2030 թվականը 5% բարձրացնելու մասին։ Ռուսաստանը պահպանում է իր պատրաստակամությունը իրականացնելու զոհված զինծառայողների մարմիններն Ուկրաինային հանձնելու եւ գերիներին փոխանակելու շուրջ պայմանավորվածությունները։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Շաբաթ օրը իմ գործընկեր եւ մեր բանակցային խմբի ղեկավար Մեդինսկին հայտարարություն է արել այդ կապակցությամբ։ Ռուսաստանի Դաշնությունը հավատարիմ է մնում Ստամբուլում նախորդ անգամ բանակցությունների երկրորդ փուլի ընթացքում ձեռք բերված պայմանավորվածություններին
եւ միշտ կատարում է ձեռքբերված պայմանավորվածությունները, ինչը չես ասի ուկրաինական կողմի մասին, նշել է Պեսկովը։ Հունիսի 7-ին Ստամբուլում անցկացված բանակցություններում ռուսական խմբի ղեկավար Վլադիմիր Մեդինսկին հայտնել էր, որ Ռուսաստանը սկսել է կատարել Ուկրաինայի ներկայացուցիչների հետ ձեռքբերված պայմանավորվածությունները։ Այդ թվում Ռուսաստանի նախաձեռնությամբ Ուկրաինայի զինված ուժերի 6000 զինծառայողների մարմինները Կիևին հանձնելու վերաբերյալ։ Մեդինսկին հայտնել է, որ ուկրաինական կողմը անորոշ ժամանակով հետաձգել է մարմինների ընդունումը եւ զինծառայողների փոխանակումը, որը նույնպես պետք է տեղի ունենար Ստամբուլում ձեռքբերված պայմանավորվածությունների համաձայն։ Ադրբեջանը Պակիստանից ձեռք է բերում 4.6 միլիարդ դոլարի 40 GF-17 կործանիչներ։ Բաքուն պաշտոնապես ընդլայնել է GF-17-երի իր պատվերը եւ այդ թիվը 16-ից հասցրել է 40-ի։ Այս գործարքը մաս է կազմում 4.6 միլիարդ ԱՄՆ դոլարի պաշտպանական համաձայնության, որի մասին Պակիստանի կառավարությունը հայտնել էր հունիսի 6-ին։ Պակիստանի կառավարությունը նաեւ նշում է, որ բացի 4.6 միլիարդ դոլարի պաշտպանական համաձայնագրից Ադրբեջանի հետ ձեռք է բերվել նաև 2 միլիարդ դոլարի ներդրումների համաձայնություն։ Ադրբեջանը իր առաջին GF-17 կործանիչները ստացել է 2024 թվականի սեպտեմբերի 25-ին։ Գազայի տարբեր շրջաններում հունիսի 9-ի լուսաբացից ի վեր իսրայելական ուժերի կողմից շարունակվող հրետակոծության հետևանքով զոհվել է 23 պաղեստինցի։ Զոհերից 8-ը գրանցվել է իսրայելական ուժերի կողմից Գազայի հատվածի հարավում գտնվող Ռաֆա քաղաքի օգնության բաշխման կենտրոնների մոտ հավաքված բազմության թիրախավորման հետևանքով։ Բացի այդ 28 մարդ վիրավորվել է, երբ իսրայելական ռազմական օդանավերը թիրախավորել են պաղեստինցիներին Գազայի հատվածի կենտրոնական մասում գտնվող Նեցսարիմ անցակետի մոտ գտնվող օգնության բաշխման կետի մոտ։ Միևնույն ժամանակ պաղեստինյան Համաս շարժումը հայտնել է, որ Իսրայելը ազատ է արձակել 12 բանտարկյալի։ Գազայի հատվածի առողջապահության նախարարությունը հայտնել է, որ 2023 թվականի հոկտեմբերի 7-ից ի վեր Իսրայելի կողմից Գազայի հատվածում իրականացված ագրեսիայի հետևանքով զոհերի թիվը հասել է 54880-ի, իսկ վիրավորներինը 126227-ի։ Եվ եղանակ վաղը կեսօրից հետո առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Հունիսի 11-ին եղանակը կլինի առանց ստեղումների։ Օդի ջերմաստիճանը կբարձրանա եւս 2-ից 3 նիշով։ Այսքանը դուք դիտում էիք Update լրատվականը, հաջողություն։